Եթե սպասում էիր հերթական մի տեսանյութի Հելոուին կոչված տոնի ու դրա չարաբաստիկ հետևանքների մասին, ապա ասեմ, որ ես քեզ հետ կիսվելու ավելի կարևոր բան ունեմ։ Հիսուսը սիրում է քեզ, ու այդ սերը բացում է քո առաջ բազմաթիվ օրհնության դռներ։ Եվ որ ամենակարևորն է, բացում է երկնքի դարպասները, տալիս հավիտենական կյանք ու դարձնում այնպիսի խոստմունքների ժառանգորդ, որոնց մասին անգամ երազել չէիր կարող։ Հիսուսն է ճանապարհը, ճշմարտությունն ու կյանքը։ Հիսուսն է լույսը, ով ցրում է խավարը։ Հիսուսի մեջ է իրական ազատությունը, ուրախությունն ու խաղաղությունը։ Ինչու մասնակից լինել խավարի անպտուղ գործերին, եթե Աստված քեզ համար ունի հրաշալի ծրագիր և հատուկ կոչում։ Հիշիր, Աստված քո առջև դրել է կյանքն ու մահը, օրհնությունն ու անեծքը, բայց ընտրությունը քոնն է։ Դրա համար ընտրի կյանքը, ընտրի Հիսուսին ու թող նրա սերը քո